Հայցին ջան, բարևներ, Հովանաձեթ եւ այսօր ես ձեզ հասցելու եմ մի քան նորություն մեր ալիքի մասին։ Առաջինը, մենք նկարել ենք Bimiji սերիալ, տրեյլերը կելնի մի քանի մօրից, անպայման կալակոչ կսմեք, որ բաց չթողնակ, ես պրեմիերա կդնեմ տրեյլերը, որ իմանաք ամսը քանիսին կելնի, մոտավորապես այս շաբաթ, մոտ այս շաբաթվա վերջ արդեն տրեյլերը կլինի ալիքում, ժողովուրդ ջան։ Bimiji սերիալի տրեյլերնա 4 րոպեանոց տրեյլեր, համարյա 5 րոպեանոց տրեյլերա ստացվե։ Ժող, դուք չեք պատկերացնում, թե ինչ է ձեզ սպասում, թե ինչ Bimiji սերիալ եմ ես նկարում, ինչ սյուժետով եւ ինչ պերսոնաժներով, մեջը դաժե կլինի Գվենիկը, եթե գիտեք Գվենիկին, ասում ասում բոլորդը գիտեք Գվենիկին, ով կա չի մանա Գվենիկին, դաժ ինքը մեջ լինելու է, ու լիկը նոր պերսոնաժներ լինելու, ժողջան լինելու է Շտորմ, Սիրենա, Տիտան, Միստեր Վեսպեր, ոպշեմ, Արիել, ժողջան, դաժ աղջիկա լինելու մեջը, Թեով Այրանազու չկա լինելու, ինձ թվում է դուք կկրայեցիք։ Ժող, ասենց ասեմ, այդ պրոյեկտը այնքան ինձ համար դժվար, այնքան շատ ռեսուրս է պետք դրա համար սարքելու, որ մենակ տրեյլերը 3 օր մոնտաժ եմ արել, գիշերները չեմ գնել, լուրջ եմ ասում, ամեն օր 10-12 ժամ մենակ տրեյլեր մոնտաժանում ու 3 օր պատրաստ, այդ 5 րոպեն ես արել եմ 30 ժամվա։ Դրա համար ես ինձ առանձին վիդեո եմ ասենց ուզում սարքեմ, ձեր հետ խոսամ, շուտով ձեր հետ չեմ խոսացեմ։ Ու երկար դատարից հետո որ եկամս էս վիդեո չի արա, ես հասկացա, որ ես չեմ ուզում վերադառնամ այնպես ինչ կանում էի իմ ալիքը վերջի ամիսները, միջով գալը Ամերիկա, ժող ես ազնիվ եմ ասում, ես ուղղակի շտամպավացի անում, լիկը սամպ ու կրմպե, ու շխաղեր համարի չկար, մենակ սամպ ու կրմպե, դրա համար ինչ-ինչ պատճառներով ես դա տենց էի անում, ստումա դուք հասկանում եք թեքի, այնտեղ Ամերիկայի շտալ բան, դա երժան չի, ժող ջան, ովշեմ, ու հիմա սենց ուզում եմ փոխեմ ալիքի կուրսը ոնց առաջ։ Վառաջ ոնց էր, ես կարում էի այն խաղերը, որ ես շատ էի սիրում։ Ու ովշեմ, դրա համար վերադառնում են GTA 5 skill test-ները, վերադառնում է Bimiji-ին, վերադառնում է 1-1, շատ ռեդկի Brawl Stars-ից մի հատ խաղալու եմ, բայց մի հատ խաղալու եմ, մի հատ վիդեո հաստատ լինելու Brawl Stars-ից, ձեզ մեկիչ էքսկլյուզիվ ինֆորմացիա։ Ովշեմ, գրեք մեկնաբանությունների միջեք մտածում դրա մասին, ես վերջերս արեցի մի հատ սփոփսոպշտա ձեր միջև, 8 հոգի ապրոս արեց եւ 60% ասեց գրեց բա ոնց, բայց չգիտեմ, դա իրոք 60% հնարավորություն ունի դոնատանի ինձ թե չի, չէ, վավսյակում սուճի ժողջան, ես մի հատ հետաքրի բան եմ մտածեմ, Patreon-ի հետ կախված, մի անգամ ծասեմ, բայց ուրիշ բան էլ եմ մտածեմ, ով որ ունի ֆինանսապես հնարավորություն ունի ինձ ամսական դոնատանի, ես իրան կտամ էքսկլյուզիվ իմ այդ չատ, դուք իմ այդ էքսկլյուզիվ կարգակ, դուք դաժը կարգակ մեկ-մեկ իմ վիդեոյի մեջ լինեք, կանք ձեր ալիքի համար վիդեոներ անենք, չգիտեմ, և տենց պլուշկեք եք ունենալու, լիկը բոնուսներ եմ անելու, այդ Patreon-ի մեջ, որ ինձ ֆինանսապես օգնի, ամենամիս ես կփորձեմ մաքսիմալ օգնեմ իրանցել, չեմ ուզում պրոստը տակ ինձ փող գցեք, դա մի քիչ, չեմ, տենց էլ է կարելի իհարկե, ինչու ոչ, բայց ես միշտ որ ինձ օգնում են, լինի դա ֆինանսապես, թե ուղղակի պրոստը ակտիվությամբ, հա, լայքով, բանով, ես միշտ ուզում եմ մարդկանց մի բան տամ, էլի, ես ասում եմ, որ դա լինում է երկու կողմանի։ Ու ասածս ինչ է, հիմա, ժողովուրդ ջան, շատ է գրին, թե այդ մեկնաբանությունը, այդ սոբշտայից հետո սա շատ է գրին, թե հա, կօգնենք բան, մտածում եմ բանն է եղել, չէ, ժողովուրդ ջան, ես նորմալ է սա, փոլ կարի չունեմ, տենց պրոստը ուզում եմ, որ ես ալիքը ինձ գումար բերի առանց գովազդի, ես սկզբից գովազդ էր անում լիկը պրոյեկտներ, սերվերներ, բաներ, հիմա ուզում եմ մենակ սերվերներից թողա մենակ սևոլով, որովհետև շատ եմ սիրում սամպը, բայց շատ քիչ եմ խաղալու, շաբաթը 2 շաբաթը 1 կավա գովազդանեմ, էվոլով խաղամ էլի, մինչը բացի սերվերներից ես ուզում եմ ուժ ձևի լինի դա, ես արդեն ունեմ 3 ալիկ ու հենց ստացա, որ հենց ես ալիկը չգեմ խի դարավ, ու չնայած գիտեմ խի, ամենաակտիվն է ես ալիկ, այդ 3 ալիկ ունեմ, բայց հայկական աուդիտորիան, ասենց ասեմ, հայկական հետևորդները ոչ միտեղ չկա, ոչ ամերիկան յութում, ոչ ռուսական։ Լայալնեստ է ձեր ակտիվությունը, ձեր, չգիտեմ, այդ հայերի միջև այդ կապը, որ կա, չեմ կարողացել, ես նա դու կհասկանաք ինձ, հեշ միտեղ չկա։ Գրուպը գարա, եթե ռուսական յութում, օրինակ բերեմ, որպեսի հավակես սպրասմոտր, քեզ պետքա, չգիտեմ, ինչ պետք անես, որ վրասատրա ագես, որշում, պետք է լավ տանջվես, մտացես, տրենդերին նայես եվ այլն, իսկ այկը նյութում, տենց չի, այկը նյութում, ավելի բարի ասաղ, ավելի չի գիտեմ, ավելի մարդկայինը, ընտեղ մի քիչ ֆիլոսոֆսկի կողմ գնացինք, այդ եմ ուզում ասեմ, շող, դրա համար ես հայկան ալիք ես
zargasnelu mes ai kanali ku uzumem dartsem aveli vorakov aveli nor proyektner astvasum montajner vons tenum ek vons kak tenak kichkich lavanumem vortev sorvumem lav montajanel yev apagam ete yarke et inchor yes mtatselen patroni et kapfats kam ete patron chstatsvi govazdayin govazdayinov po ashkatem es alikov yes uzumem kamand havakem yes uzumem khager sarkem im productionov yev lik'e lik'e baner U voci mi-a înhainat ca în vizionare linii. Deci, unem lică planer, ca noi în Los Angeles, un cam lică ca în vizionare mea, dacă știi Los Angeles și Masin, Los Angeles și Haitian Masin. Husam, husam, este nor kyang, nor yergrum, nor lafkul nimot. S-a obșem, jojan. Nor, mă numesc nor period. Este alic în nor period, spasec nor nor baner, like e drag, bajamatec, grec, mec, n-am bani să nu te încec mutat sunt Patreon și Masin. O voci gîti în cea Patreon-a. Înstuma, ca Wikipedia-v nec, să deșvară bață trec. E te cărți, Rogan, et platforma-ium, e sarkilu-em tarifner, de clinu-a coschi mic dolanos tarifner, amena mi scoschi 10 dolanos, 100 dolanos, e valen, nu, o vișca n-au ți U, et pohoi dimaț, amen mecă, ira nevere, kstana im comis, ira bonusă, kstana exclusiv content, e valen, e valen. U et clinic շատ մեծ պատժեշկա համալիկի համար, համ զարգացնելու համար, համ էլ ինձ համար, որ հասկանամ թե ինչ անեմ մեզ ալիկի հետ մոնիտիզացիայի հետ կապված։ Գովազն անեմ առաջապես, թե սդկի համ մի քիչ գովազ, շատ քիչ ու այդ ձևը լանենք։ Ոբշեմ թե ժողջամ։ Օրը մուրացա ասի ժող։ Վիդեոն արդեն բացել եմ, բայց գիտեք ինչ։ Ոյ։ Միկրոֆոնը ասեմ պիտի քնես։ Ora sincem, este sincem, anum. Aha. Ușam, Rogan. Vapșe, este video, este uși bani, am reanum. Moratele astea, a, Telegram în bață. Telegram ali, când te exclusiv bani, am văzut, ali, am văzut lerif. Tak, stop, patpis, ca, Telegram, mă cum cadre, am văzut, ales, nor video, nei, cam, apros, nei, mam, cam prost, ua, kidze, șopum, mete, ha, siumec, tens, șopum, pat, ca, ta, da, ca, mi cum pat, mi-am mitu, ima, sunt, te-am zar, când le-te, se, se, tak, șkian, faiman, Բաժնոթեք Telegram ալի, ընդեղ ես այս վերջը շատ շատ եւ շատ ակտիվ եմ ու ակտիվանալու եմ, так что Telegram ալիկը, ссылочка в описании, Discord-ն էլ, Discord-ի մասին չմոռանաք, Discord-ն էլ պետք է զարգանա քիչ-քիչ ու Instagram-ը իհարկե։ Սա link-երը описանիում է։ Սենց բաներ, շատ մերսի որ դուք ինձ դիտում եք։ Ձեր թվանեսներ, տեսնենք նոր վիդեոներում, BMG trailer-ը չբաստոնակ, սպասում եմ ձեզ, պրոստը, պուշիչ։